روخ چون این یک باید نیف کویدگ نیر امبوس آشالی هایرین بایس من اواند هایستانی میچی هایرین ور ایسوره رس ودگی نیلر یف توچری نیتون بارنسر سرکیسیانی یوی یا کاروارچان دیمات ورده پپوک چون این اوزم یه تزیز شاد شاد هپارده ور امبوس توچر رس بخواهو وک آرچتون یف نه هنده ور پاتاز وستیکان نیر تزیز خبوم این کامبانی هنم یعنی نوری تارگان کونک بارا نیکولای یست با باقان تزینی شاد شنار کلیم یه می یکوات بار لوزو می هستیم بارا سارکسیانین بارا سارکسیان دوک یکو ترم آتن در پریزیدنتین قطاره لک یه آمینی چی رو جامانا کونی اسن سور گرف ما هایستانی جوابوت բավականի ձեզից ձեր կարավորությանից հոգնած են և մի փոփոխություն են ուզում։ Իմ հայրս մի անգամ ինձ ասաց, որ մենք հայերս քիչ ենք և բավական թշնամիներ ունենք, մենք ինքներս իրար հանդեպ չի պիտի երբեք էլ լինենք։ Խնդրում եմ ձեզանից ժամանակը մանորեք, գործածրեք և տեղափոխությունը հանգիստ հանդարտ ձևով կատարեք, որ ոչ մի հայ չէ բան չէ լինի, ոչ զինվոր, ոչ ժողովուրդ, ոչ ոստիկան, ոչ դուք, հանգիստ ձևով փոփոխություն է լինի, որ մենք կարողանանք շարունակենք մեր հայ ազգը, մեր երկիրը պահպանել, պահելու համար։ Ես պարոն Նիկոլայից շատ ուրախ եմ և շատ շալլավ չեմ ճանաչում իրան, պարոն Սերժին էլ շալլավ չեմ ճանաչում, բայց գիտեմ, որ երկուսի սիրտն էլ ճիշտ տեղին պիտի ելնի և հուսով, որ ես փոփոխություն հանգիս է, ով առաջ էրթա և փոխվի, շնորհակալ եմ ձեզանից, ողջույն ամենին և բարի գիշեր։